Հայաստանում հաճախ կարելի է լսել տարբեր կալիբրի գործիչների, ովքեր պնդում են, որ մեզ տանում են դեպի փչացած արևմուտք, որտեղ մեր բարոյական հասարակությունը կապականվի։ Իսկ իրականությունն այն է, որ մեր արևմուտք գնալու դեպքում դեռ մի բան էլ մենք ենք բարոյալեկելու նրանց հասարակությանը, եթե իհարկե պահպանենք այն որակները կամ ավելի շուտ դրանց բացակայությունը, որ ունենք։ ԱՄՆ նախագահներից մեկի հետ կապված մի սկանդալ կա, որը շատ սահուն կերպով ցույց է տալիս մեր և իրենց հասարակությունների բարոյական արժեքների տարբեր Խոսքը ԱՄՆ նախագահ Բիլ Քլինտոնի և նախագահականում պրակտիկա անցնող Մոնիկա Լիվինսկու սիրային կապի մասին է, որը գործը հասցրեց նախագահային անվստահություն հայտնելու գործընթացի սկզբի։ Հարցը քննարկվել է Սենատում և հանրությունը բաց ու թափանցիկ քննարկման է ականատես եղել։ 1995 թվականին Մոնիկա Լիվինսկին որպես դիպլոմավորված մասնագետ աշխատանքի է ընդունվել Սպիտակ տանը։ Մոնիկան սեռական հարաբերություն է ունեցել ԱՄՆ նախագահ Բիլ Քլինտոնի հետ, որը տևել է 1995 թվականի նոյեմբերից մինչև 1997 թվականի մարտը։ Այնուհետև նա Սպիտակ տունը թողել է Պենտագոնում աշխատելու համար և դադարել է շփվել նախագահի հետ։ Այս պատմության մասին Մոնիկան հայտնել է պաշտպանության բաժնի աշխատակից Լինդա Թրիմփին, որը գաղտնի պահել է հեռախոսազրույցների ձայնագրությունները։ 1998 թվականի հունվարին հետաքննությանը ձեռնամուխ եղել Քենեթ Սթարը, որը հետաքննում էր բազմաթիվ այլ քաղաքական սկանդալներ։ Սկանդալի մասին հաղորդումները հայտնվել են 1998 թվականի հունվարի 17-ին ինտերնետային կայքերում, 1998 թվականի հունվարի 21-ին Washington Post թերթում։ Այս պատմությունը, ինչպես արդեն ասացինք, մեծ հարված էր ԱՄՆ նախագահի հեղինակությանը և ամերիկյան հասարակությունը չներեց նրան։ Եվ ահա Հայաստանում բարձրաստիճան պաշտոնյան անունը չեն գրում, քանի որ սպանված արդարադատության պայմաններում կորցնելու ենք միայն մենք։ Սիրային կապի մեջ է մտնում քարտուղարու հետ, ընդ որում քարտուղարուին իր մանկության ընկերոջ դուստրն է։ Հետո նրանք ապրում են որպես ամուսիններ, Պաշտոնյայի պաշտոնական կինը ապրում է կառավարական ամառանոցներից մեկում, իսկ պաշտոնյան Սիրուհու հետ այլ վայրում։ Պաշտոնյան և Սիրուհին ունենում են երեխա, սրա մասին գիտեն գրեթե բոլորը։ Բոլորը համերաշխ են այս հակաբարոյական վարկին, իսկ ով համերաշխ չէ, գործում է շարից փորձակից հեռու տրամաբանության շրջանակում։ Ահա այս որակի հասարակության ներկայացուցիչները կարծում են, որ իրենց տանում են արևմուտք, որ փչացնեն, ձյուն գար գլխներից, այսպես կարձագանքեին Շամշադինում։